Ողջույն սիրելի բարեկամներ։ Կարծում եմ դուք մտածած կլինեք, թե ինչու եք որոշ օրեր արթնանում այնպիսի զգացումով, կարծես աշխարհը նվաճելու պատրաստ լինեք, իսկ մյուս օրերին պարզապես ուզում եք անհետանալ աշխարհից։ Շատերը մտածում են, որ դա պարզապես բնավորություն է կամ հանգամանքների բերում, բայց իրականում ամբողջ կյանքը զգացմունքները, որոշումները եւ անգամ երազանքները կառավարվում են ձեր օրգանիզմի ներսում գտնվող փոքրիկ անտեսանելի քիմիական նյութերի, հորմոնների կողմից։ Օրինակ երևակայեք, որ դուք նստած եք մի մեծ կառավարման վահանակի առջև, որտեղ ամեն մի կոճակ պատասխանատու է տրամադրության մի հատվածի համար։ Պետք է սովորել կառավարել եւ օգտագործել այդ վահանակը, որպեսզի կյանքը ավելի հավասարակշռված դառնա։ Ամենահայտնի խաղացողներից է դոֆամինը։ Դոֆամինը երջանկության հորմոնն է, բայց իրականում այն ավելի շատ մոտիվացիայի հորմոն է։ Այն մարդուն տալիս է այն զգացումը, որ ես պետք է դա անեմ, ես պետք է դրան հասնեմ։ Մարդը երբ ստանում է նոր ծանուցում հեռախոսի վրա, երբ ինչ-որ բան է ավարտում, դոֆամինը ցայտում է ուղեղում, ասելով լավ աշխատանք է, շարունակիր։ Խնդիրն այն է, որ ժամանակակից աշխարհը մեզ կախվածության մեջ է գցել այդ զգացումից։ Սոցիալական ցանցերը, անվերջ սքրոլինգը, շաքարը, դրանք բոլորը դոֆամինային արագ սնունդ են, որոնք մարդուն ստիպում են միշտ ավելին ուզել, բայց երբեք չբավարարվել։ Իսկական դոֆամինը գալիս է երկարաժամկետ նպատակներից եւ դա հասկանալը առաջին քայլն է դեպի քո կյանքի կառավարումը։ Դոֆամինի կողքին ապրում է մեկ այլ հերոս՝ սերոտոնինը։ Սա այն հորմոնն է, որը տալիս է ինքնավստահություն եւ խաղաղություն։ Եթե դոֆամինը ստիպում է վազել դեպի նոր նվաճումներ, ապա սերոտոնինը օգնում է վայելել այն, ինչ արդեն ունես։ Երբ դու քեզ հարգված ես զգում, երբ հպարտանում ես քո արածով, սերոտոնինի մակարդակը բարձրանում է։ Հետաքրքիր է, որ սերոտոնինի մեծ մասը արտադրվում է ոչ թե ուղեղում, այլ աղիներում, ինչը նշանակում է, որ այն, թե ինչ ես ուտում եւ ինչպես ես հոգ տանում քո մարմնի մասին, ուղղակիորեն ազդում է քո տրամադրության վրա։ Լույսը, արևը, շարժումը սրանք այն բանալիներն են, որոնք միացնում են սերոտոնինի արտադրությունը։ Ուստի երբեմն պարզապես զբոսանքը կարող է ավելի լավ ազդել մարդու վրա, քան ցանկացած թանկարժեք դեղամիջոցը։ Այնուհետև գալիս է օքսիտոցինը, սիրո եւ կապվածության հորմոնը։ Մենք հաճախ մոռանում ենք, որ մարդը սոցիալական էակ է, եւ մեր ուղեղը հենց ստեղծված է շփման համար։ Օքսիտոցինը արտազատվում է ոչ միայն սիրահարվելիս, այլև ընկերոջ հետ անկեղծ զրույցի ժամանակ, գրկախառնության, նույնիսկ ընտանի կենդանու հետ շփվելիս։ Այն նվազեցնում է վախը եւ ստրեսը։ Մենակությունը, որը այսօրվա աշխարհում շատ տարածված է, իրականում օքսիտոցինի պակաս է, եւ դրա դեմ պայքարելու լավագույն միջոցը մարդկային անկեղծ կապերն են։ Բայց պետք է խոսել նաև կորտիզոլի մասին, որին շատերը անվանում են վատ հորմոն։ Իրականում դա այդպես չէ։ Կորտիզոլը պաշտպանն է քո։ Այն պատրաստում է քո մարմինը վտանգից փախչելու կամ պայքարելու համար։ Խնդիրը այն է, որ մարդու ուղեղը չի տարբերում իսկական վագրի հարձակումը այն սթրեսից, որը զգում է, երբ ուշանում է աշխատանքից կամ տեսնում է տհաճ նամակ։ Եթե կորտիզոլը մշտապես բարձր է, այն սկսում է քայքայել առողջությունը։ Դրա համար էլ շատ կարևոր է սովորել անջատել այս ռեժիմը։ Մեդիտացիան, շնչառական վարժությունները կամ պարզապես գիտակցումը, որ իրավիճակը մահացու վտանգ չի պարունակում, կարող են օգնել իջեցնել կորտիզոլի մակարդակը։ Նաև պետք չէ մոռանալ էնդորֆինների մասին, որոնք բնության կողմից տրված ցավազրկողներ են։ Դրանք արտազատվում են, երբ մարմինը հաղթահարում է դժվարություններ, օրինակ սպորտային ակտիվ ծանրաբեռնվածության կամ անգամ անկեղծ ծիծաղի ժամանակ։
Դուք գիտեք այն զգացումը, երբ մարզումից հետո, չնայած հոգնածությանը, լավ եք զգում ձեզ։ Ահա դա է էնդորֆինների աշխատանքը։ Հիմա երբ գիտեք, թե որոնք են այս հորմոնները, պետք է իմանալ ինչպես կառավարել այս ամենը։ Գաղտնիքը մեկն է՝ փոքրիկ հետևողական քայլեր։ Հաճախ մարդիկ սպասում են, որ երջանկությունը կգա ինքն իրեն կամ որ կյանքը կփոխվի, երբ ինչ-որ մեծ իրադարձություն տեղի կունենա, բայց իրականում հորմոնալ հավասարակշռությունը կախված է մարդու ամենօրյա ընտրություններից։ Քունը, օրինակ, ոչ թե պարզապես հանգիստ է, այլ հորմոնների վերականգնման ժամանակահատված է։ Առանց բավարար քնի մարդը չի կարող ունենալ նորմալ դոֆամին կամ սերոտոնին։ Այդ դեպքում միայն կունենա բարձր կորտիզոլ և հոգնածություն։ Ճիշտ սնունդը, ֆիզիկական ակտիվությունը, մարդկանց հետ շփումը, սրանք այն գործիքներն են, որոնցով կառավարվում է ներքին վիճակը։ Պետք է հասկանալ, որ մարդիկ հորմոնների ստրուկը չեն։ Ամեն անգամ, երբ մարդը ընտրում է հեռախոսի փոխարեն օրինակ զբոսնելը, կամ ֆասթ ֆուդի փոխարեն առողջ սնունդը, կամ միայնության փոխարեն ընկերոջ հետ զրուցելը, այդպես փոխում է իր քիմիան։ Եվ դա ամենահզոր գիտակցումն է, որ կարող է մարդը ունենալ։ Տրամադրությունը ճակատագիր չէ, այն արդյունք է, որը կարելի է կարգավորել։ Եթե այսօր լավ չեք զգում, հիշեք, որ դա պարզապես ժամանակավոր քիմիական անհամաձայնություն է։ Կարող եք փոխել դա փոքր քայլերով։ Որ հորմոնն է, որի պակասը դուք ամենաշատն եք զգում ձեր առօրյայում, և ինչ փոքր քայլեր եք անում այսօր, որպեսզի օգնեք օրգանիզմին հավասարակշռվել։ Մի մոռացեք, որ այս ամենը սովորելը միանգամից չի լինելու, և բոլորի հետ էլ կարող է պատահել, երբ հորմոնները ժամանակ առ ժամանակ դուրս են գալիս վերահսկողությունից, ինչը լիովին նորմալ է։ Պետք չէ ձգտել միանգամից փոխել ամբողջ կյանքը կամ իդեալական դառնալ։ Պարզապես պետք է փորձել ամեն օր մի փոքր ավելի շատ ուշադրություն դարձնել մարմնի ազդանշաններին։ Օրինակ, եթե հոգնած եք, հարցրեք, արդյոք կորտիզոլս բարձր չէ։ Միգուցե ընդամենը լավ հանգստանալու և անջատվելու կարիք կա։ Եթե ստրեսի մեջ եք, հարցրեք, թե արդյոք բավարար շարժում կա ձեր կյանքում, որը կօգնի էնդորֆիններին աշխատել և թեթևացնել ձեր լարվածությունը։ Հորմոնները նման են երաժշտական գործիքների, որոնք մշտական լարման կարիք ունեն։ Եվ այդ գործընթացը պահանջում է ժամանակ, համբերություն և սեփական անձի հանդեպ հոգատարություն։ Մարդը ինքն է իր քիմիական լաբորատորիայի գլխավոր տերը և ամեն օր մի նոր բան է սովորում իր մասին, քայլ առ քայլ մոտենալով ներքին հավասարակշռությանը։ Մի վախեցեք փորձարկումներից, նոր սովորություններից կամ նույնիսկ փոքրիկ սխալներից։ Հիշեք, որ ձեր լավ ինքնազգացողությունը առաջին հերթին ձեր ձեռքերում է, և ամենակարևոր գործն է, որը կարող եք անել ինքներդ ձեզ համար։ Եվ ամենակարևորը՝ միշտ սիրով վերաբերվեք ձեզ, որովհետև ձեր օրգանիզմը անում է ամեն ինչ, որպեսզի դուք ձեզ լավ զգաք։ Սիրելի բարեկամներ, մեկնաբանություններում գրեք, եթե այս տեսանյութը ձեզ օգնեց ավելի լավ հասկանալ ձեզ։ Նաև չմոռանաք բաժանորդագրվել, որպեսզի բաց չթողնեք նոր և հետաքրքիր օգտակար տեսանյութերը։